Բարև ձեզ, դուք դիտում եք Հորիզոնը։ Վարչապետ այսօր այցելել է Տավուշի մարզ, ծանոթացել 2023 թվականին իրականացված նաև դեռ ընթացքի մեջ գտնվող ծրագրերին։ Փաշինյանի առաջին կանգառը Դիլիջանում էր, որտեղ հիմնանորոգվել է Լեռնային Հայաստան առողջարան տանող ավտոճանապարհի 2.2 կիլոմետրանոց հատվածը։ Ծրագրի արժեքը 234 միլիոն դրամ է, որը հատկացվել է պետական բյուջեից։ Ես կարծում եմ, որ մեր զորամասերի մոտեցող ճանապարհներից կախված մեկ պրոբլեմ ունեմ։ Երկու օր առաջ ես ուղղակի այնպես չնախատեսված 3-րդ բանակային կորպուսի շտաբ մտա, ասենք մոտ կենզգոմը մի մետր, երկու մետրի վրա փոսը, ու այստեղ տրամաբանության բախում եմ դեմ։ Հիմա ես կարծում եմ, որ իմաստ ունի, որ պաշտպանության նախարարության հետ մենք դիտակրենք զորամասերը, հասկանանք մտքերին ու ճակը։ Հազարավոր մարդիկ են տեղում, նաև գումյան իրենց հարազատներին են տեսնում, վերջանում ամենով այդ պրոցես է տեղում ունենում, ու ես դժվար եմ հիշում մի բան, զորամաս, որի մոտակայքում տես փոսեր չկա։ Սա խորը խնդրի մասին է իրականում, բայց կարծում եմ, որ պետք է գույքագրել, չեմ ասում միանգամից ամեն ինչ կարողության գույքագրել և այդ խնդիրը լուծել, որովհետև այս ճանապարհները ինչով են կարևոր, որ հազարավոր մարդիկ մոտենում են, օգտագործում են, չէ՞, այսինքն մենք մարդկանց համար ենք անում, բայց զորամասերը էլի հազարավոր, տասնյակ հազարավոր հարազատներ են գալիս, վերջով իրանք ծառայողներ են։ Ադրբեջանական բանտերում պահվող հայգերիների վերադարձի արդյունքում ներգրաված են թե Վաշինգտոնը, թե Կարմիր խաչի միջազգային կազմակերպությունը։ Հարցին հանրադարձ եղել Միացյալ Նահանգների պետքարտուղարության հերթական չեպազրույցում և Կարմիր խաչի ներկայացուցիչների Հայաստանի քնչական կոմիտե կատարած այցի ընթացքում։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի նախագահ Արգիշ Տիկյանամյանն ընդունել է Հայաստանում իր աշխատանքային գործունեությունն ավարտող Կարմիր խաչի միջազգային կոմիտեի պատվիրակության ղեկավար Թիերի Ռիբոին։ 44-օրյա պատերազմի և դրան հաջորդած ժամանակահատվածում տեղի ունեցած ռազմական ագրեսիայի ընթացքում Ադրբեջանի զինված ուժերի կողմից թույլ տրված միջազգային մարդասիրական իրավունքի կոպիտ խախտումները և դրանց կանխմանը նպաստած Կարմիր խաչի միջազգային կոմիտեի կատարած մեծ աշխատանքը հիշելով քնչական կոմիտեի նախագահը անգնահատելի է համարել նրանց կատարած մարդասիրական առաքելությունը, իսկ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի պատվիրակության ղեկավարը գոհունակություն է հայտնել քնչական կոմիտեի հետ համագործակցության բարձր մակարդակի կապակցությամբ։ Հանդիպման ընթացքում քննարկվել են պատերազմի ընթացքում անհետ կորած գերեվարված անձանց հարազատների հետ իրականացվող աշխատանքների, այդ անձանց վերաբերյալ տեղեկատվության փոխանակման, փոխադարձաբար բարձրացվող հարցերին հրատապարձականքի ու պատշաճ աջակցության ցուցաբերմանը վերաբերող հարցեր։ Կարևորվել է մարդկանց գերեվարման հանգամանքների լիարժեք պարզման, գերության մեջ գտնվող անձանց իրավունքների պաշտպանության ուղղությամբ հետևողական լինելու հանգամանքը։ Կոմիտեի նախագահը հայտնել է, որ քնչական կոմիտեն պատրաստ է անհրաժեշտ տեղեկատվությունը տրամադրել միջազգային գործընկերներին։ Հայգերիների վերադարձի հարցը նաև քննարկվել է Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարության փոխոսնակ Վենդետ Պատելի ճեպազրույցի ընթացքում։ Նշելով, որ ռուսական բանտից 3 ազատ է արձակվել ռուս ընդդիմադիր գործիչ Վլադիմիր Կարամուրզան, ներկա լրագրողներից մեկը շեշտել է, որ արդեն 4 տարի է Ադրբեջանի բանտերում հայ ռազմագերիներ են պահվում։ Իսկ անցյալ տարվա աշնանն Ադրբեջանի կողմից հերթական հարձակումից հետո Բաքվի բանտերում նաև Արցախի հայ քաղաքական գործիչներ կան։ Շարունակելով հարցը և կոչելով Freedom House-ի տվյալներին, լրագրողը նշել է, որ Արցախի տարածքն Ադրբեջանի վերահսկողության տակ անցնելուց հետո ամենաազատն է աշխարում։ Զուգահեռներ անցկացնելով Արցախի և Հյուսիսային Կորեայի, Վենեսուելայի, Սիրիայի, Աֆղանստանի միջև, լրագրողը նկատել է, որ Արցախում այսօր իրավիճակն ավելի վատ է, քան մյուս երկրներում։ Լրագրողը հարց է հնչեցրել, թե արդյոք Վաշինգտոնը հետևում է Արցախում ազատությունների և քաղաքացիական հասարակության փլուզմանը և Ամերիկայի Միացյալ Նահանգների վարչակազմը կարող է օգնել Բաքվում կալանավոր
ձևավորված հայերի արձակմանը, որին ի պատասխան հնչել է։ Ինչ վերաբերում է հարավային Կովկասում ավելի լայն իրավիճակին, ապա Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը շարունակում է խորապես ներգրավված լինել։ Ձեր նշած գործընթացի հետ կապված նորություններ չունեմ, բայց երբ խոսքը վերաբերում է կալանավորներին, մենք հստակ եւ հետեւողական պնդում ենք, որ ցանկացած երկիր պետք է բոլոր կալանավորների նկատմամբ արժանապատիվ վերաբերմունք ցուցաբերի միջազգային իրավունքի նորմերին համապատասխան եւ պետք է հարգի նրանց իրավունքները։ Ադրբեջանական բանտերում դեռ 23 հայ է պահվում, այդ թվում Ադրբեջանի կողմից Արցախի վրա 2023 թվականի սեպտեմբերի 19-ին ռազմական հարձակման հետևանքով գերեվարված 16 անձիկ։ Գերեվարվածների շարքում են Արցախի 8 պաշտոնյաները։ Զվարթ Ղազարյան, Հորիզոն։ Էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը ընդունել է Հայաստանում ՄԱԿ-ի մշտական համակարգող Ֆրանսուաս Ժակոբին։ Քննարկվել են տնտեսության ոլորտում իրականացվող ծրագրերն ու համագործակցության օնլայնման հնարավորությունները առևտրի, գյուղատնտեսության և մի շարք այլ ոլորտներում։ Անդրադարձ է կատարվել Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց կարիքների լուծման համար երկարաժամկետ կայուն կենսապայմանների ապահովման ուղղված աշխատանքներին։ Ֆրանսիայի Սենատի հատուկ հանձնաժողովը, որը ստեղծված է արտաքին վնասակար ազդեցությունը հետաքննելու համար, հրապարակել է իր զեկույցը։ Հաստատ խտում արձանագրվում է, որ Ֆրանսիային վնաս հասցնող սպառնալիքներից մեկը ստեղծում է Ադրբեջանը, թեմայի շուրջ զրուցել ենք Արտյոմ Երկանյանի հետ։ Խորհրդարանական այդ հատուկ հանձնաժողովը ձևավորվել էր մայիսին, այն բանից հետո, երբ Ֆրանսիային պատկանող Նոր Կալեդոնիա կղզիներում զանգվածային անկարգություններ էին տեղի ունեցել և մի շարք փաստեր թույլ էին տալիս վստահ լինել նրանում, որ այդ ամենի ետևում Ադրբեջանի հատուկ ծառայություններն են կանգնած եղել։ Հիշեցնեմ, այդ անկարգությունների հետևանքով 5 զոհ եղավ, որից 2-ը ֆրանսիացի ժանդարմներ են, հարյուրավոր վիրավորներ եւ ավիրացություններ։ Եվ ահա այս զեկույցը ապացուցում է, հաստատում է, որ իսկապես Ադրբեջանն է կանգնած եղել բոլոր այդ անկարգությունների եւ անջատողական շարժման այդ հրահրելու փորձերի ետևում։ 357 էջանոց այդ ծավալում փաստաթղթում նշվում է, որ այն բանից հետո, երբ Ֆրանսիան սկսեց աջակցել Հայաստանին, Ադրբեջանը Ֆրանսիայի նկատմամբ թշնամակ բար է տրամադրված եւ ձգտում է վնաս հասցնել Ֆրանսիային բոլոր միջազգային ուղություններով։ Եվ որպես գործիք օգտագործում է տարբեր հնարավոր մեթոդները, միջոցները ներքին գործերին միջամտելու և Ֆրանսիային վնաս հասցնելու նպատակով։ Այդ կապակցությամբ հատուկ հիշատակվում է այսպես կոչված Բաքվի նախաձեռնող խումբ կոչվող կառույցը, դա Ադրբեջանի իշխանությունների կողմից ձևավորված մի կառույց է, որի նպատակն է համակարգել Ֆրանսիային պատկանող գավառներում անջատողական շարժումները Ֆրանսիայի վնաս հասցնելու նպատակով։ Այդ զեկույցում նշվում է, որ Բաքվի իշխանությունները ըստ էության հովանավորում են Կալիդոնիայի կանակների ազատագրման ճակատին, Գվիանայի ապագաղութացման շարժմանը, Մարտինիկայի ազատագրման կուսակցությանը, Պոլինեզիայի սուվերենության շարժմանը եւ այլ անջատողական շարժումներին, եւ նաեւ դեստրուկտիվ ալիքներ շարժումները փորձում հրահրել Կորսիկայում։ Բացի այդ, հիշատակվում է այն մասին, որ հենց Ադրբեջանն է հովանավորում Օլիմպիա կոչվող տեղեկատվական արշավը, որի նպատակն է վարկաբեկել Փարիզում այս օրերին շարունակվող Օլիմպիական խաղերը։ Տարբեր լրատվամիջոցներում համացանցում այսպես հրապարակումներ են, ֆեյքեր են տարածվում այն մասին, որ սպորտսմեններին սպասարկող անձնակազմը բարձր մակարդակի չէ, հյուրանոցներում առնետներ են եւ խավարասերներ, թե Սենգետի ջուրը այնքան կեղտոտ է, որ հնարավոր չէ այնտեղ սպորտային միջոցառումներ կազմակերպել եւ այլն։ Եվ նաեւ ապացուցել է, որ հենց Բաքվից է ուղղորդվում այն տեղեկատվական արշավը, այն տեղեկատվական խմբերը, որոնք կոչ էին անում բոյկոտել Փարիզի Օլիմպիական խաղերը։
Իսկ ինչ որ բան առաջարկում են զեկույց հեղինակները։ Զեկուցվում կոչ է արվում գործադիր կառույցներին ավելի լուրջ զբաղվել, այսպես արձագանքման քայլեր ձեռնարկել եւ հակազդեցության մեթոդներ նախաձեռնել։ Եվ առաջին հերթին խոսքը գնում է այն մասին, որ ավելի բարձր մակարդակի պետք է լինի մոնիտորինգը եւ սպառնալիքների վերլուծության այդ մեխանիզմները։ Բայց ոչ մի խոսք չի ասում, թե ինչ կոնկրետ տեսք պետք է ունենան Ֆրանսիայի ի պատասխան նախաձեռնվելիք քայլերը, թեև փաս այդ Ատյանի այդ հանձնաժողովի նախաձեռնողները կարծում էին, որ հենց այդ նպատակը պետք է հետապնդի հանձնաժողովի ստեղծումը, բայց բանն այն է, որ այս զեկույցը կոչվում է նախնական զեկույց, ինչից կարող են կենթադրել, որ լինելու է նաև ավարտական, վերջնական զեկույց։ Այն հավանաբար կլինի արդեն փակ, չի հրապարակվի, եւ ահա այդ զեկույցում կարծում եմ արդեն կշարադրվեն բոլոր այն կոնկրետ քայլերը, որը Ֆրանսիայի հատուկ ծառայությունները, պատկան այլ կառույցները պետք է ձեռնարկեն ի պատասխան Ադրբեջանի այդ թշնամական գործողությունների։ Եվ ահա այդ վերջնական զեկույցից հետո արդեն հնարավոր կլինի ակնկալել Ֆրանսիայի կողմից կոնկրետ քայլեր։ Քաղաքական մեկնաբան, աշխարհաքաղաքական հարցերով փորձագետ Լուի Դեկլյուն իր կարծիքն է հայտնել, թե ինչ տեսք կարող են ունենալ Ֆրանսիայի հակազդեցության քայլերը։ Մեջբերեմ նրա խոսքերը. Ժամանակն է, որ Ֆրանսիան ատամներ ցույց տա Ադրբեջանին։ Ֆրանսիան միջուկային գերտերություն է, անվտանգության խորհրդի մշտական անդամ, ՆԱՏՕ-ի եւ Եվրամիության հիմնադիր անդամ։ Անհրաժեշտ է պատժամիջոցներ կիրառել Ադրբեջանի դեմ եւ ուժեղացնել Հայաստանի աջակցությունը։ Դե հույս ունեմ, որ այդ փաստաթղթի վերջնական ընդունումից հետո ֆրանսիացիները խոսքերից գործի կանցնեն։ Արդյոմ եւ ինչպես է հապացուցվում, հիմնավորվում, որ այդ հանջատուական շարժման Ֆրանսիայում հեղինակները Ադրբեջանն են։ Ֆրանսիայում կա այդպիսի մի պետական գործակալություն, կոչվում է Վիգինում, այն լիազորված է վերլուծել երկրի դեմ միջամտության փորձերը, մասնավորապես թվային տարածքում, հա, եւ հենց այդ կառույցն է վերլուծել բոլոր հանգամանքները եւ հայտնաբերել եւ ապացուցել, որ Ադրբեջանն է կանգնած եղել այդ թշնամական բոլոր նախաձեռնությունների յետևում։ Թե կոնկրետ որոնք են, դե կարող ենք միայն մամուլի հրապարակումներից եզրակացություններ անել։ Ֆրանսիական եվրոպական մամուլում բազմաթիվ հրապարակումներ այդ թեմայով եղել են եւ կոնկրետ փաստեր, տեսանյութեր, ֆոտոներ, որոնք դա ապացուցում են։ Մասնավորապես այն, որ Նոր Կալեդոնիայում բողոքի այդ ակցիաների ժամանակ կազմակերպիչները հակնված էին ադրբեջանական դրոշը պատկերող շապիկներով կամ այդ Բաքվի նախաձեռնող խմբի լոգոտիպով շապիկներով, Ադրբեջանի պետական դրոշով պաստառներ էին, Իլհամ Ալիևին պատկերող պաստառներ էին, եւ ամենաշատ կարեւոր հանգամանք է այդ անկարգությունները սկսվեցին այն բանից հետո, եւ համացանցում տարածվեց մի լուսանկար, որում պատկերված էին ֆրանսիացի ժանդարմները, որոնց ինքնաձիգը ուղված էր սպանված կանակների ուղությամբ։ Եվ հենց այդ ֆոտոն, այդ լուսանկարը այդպիսի բողոքի ալիք առաջացրեց։ Իհարկե այդ լուսանկարը ֆեյք էր, մոնտաժ էր, եւ Ֆրանսիայի հատուկ ծառայությունները պարզել են, որ այդ ֆեյքի հետքերը տանում են Ադրբեջան։ Կառավարական աղբյուրները Ֆրանս պրեսին հաստատել էին տեղեկությունն այն մասին, որ Ադրբեջանն է այդ սադրանքի յետևում կանգնած եղել։ Իսկ ֆրանսիական Le Monde պարբերականն էլ նյութեր հրապարակել, որից պարզ էր դառնում, որ հենց Ադրբեջանի հատուկ ծառայություններն էին կանգնած անցած տարվա աշնանը Նոր Կալեդոնիա Ֆրանսիայի ներքին գործերի նախարարի այցը տապալելու փորձի յետևում, եւ երկու ադրբեջանցիներ ձերբակալվել էին այդ կապակցությամբ, նրանք երկուսն էլ Ադրբեջանի հատուկ ծառայության գործակալներ էին եւ հավանաբար նրանք արտաքսվել էին երկրից։ Այսինքն բազմաթիվ փաստեր կան, որոնք դա ապացուցում են Ադրբեջանի այդ դեստրուկտիվ դերը, մնում է հաշվի առնելով այդ փաստերը Ֆրանսիան համապատասխան եզրակացություններ անցնի եւ խոսքից անցնի գործի։ Շնորհակալություն արծո։ Այսօր ժամը 10:44-ին սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայության սեյսմոլոգիական ցանցի կողմից Հայաստան-Վրաստան սահմանային գոտում
Բավրագյուղից 16 կիլոմետր հյուսիսարևելք Օջախի 10 կիլոմետր խորությամբ 3.5 մագնիտուդով երկրաշարժ է գրանցվել։ Էպիկենտրոնային գոտում ստորգետնյա ցնցման ուժգնությունը կազմել է 4 բալ։ Երկրաշարժ գրանցվել է Շիրակի մարզի զգացվել է ներողություն Շիրակի մարզի Բավրա, Սարագյուղ, Խազանչի, Աշոտկ և Մուսայելյան գյուղերում 2-ից 3 բալ ուժգնությամբ։ Այսքանը կհանդիպենք ժամը 18:00-ին։